Էներգաարդյունավետությունն այսօր ոչ թե ընտրություն, այլ անհրաժեշտություն է։ Տարեցտարի ավելի է կարևորվում էներգախնայող լուծումների կիրառումը և այս գործում առանցքային դեր ունեն մարդկանց իրազեկվածությունը և հատկապես խոցելի խմբերի հասանելիությունը սարքավորումներին։ Մեր երկրում մեկնարկել է էներգաարդյունավետության և վերականգնվող էներգիայի լուծումների և խորհրդատվության խթանում Հայաստանում «Սեյֆեր» ծրագիրը, որով Սյունիքում, Տավուշում, Գեղարքունիքում և Շիրակում խորհրդատվություն և աջակցություն կտրամադրվի շուրջ 20 հազար բնակչի։ Դրա համար ունենք գործիքակազմ մշակված, դրա համար մշակել ենք տարբեր էներգախնայողության հաշվիչներ, ջերմամեկուսացման այսպես տարբեր բաղադրիչներ հաշվարկող, պատուհանների փոխարինման, այսինքն միաշերտ հին պատուհանները նոր երկշերտով փոխարինելու դեպքում ինչքան կապիտալ ներդրում պետք է անեն, ինչքան ժամանակում դա հետ կբերեն, և այստեղ խնայողության չափը տարեկան վառելափայտ օգտագործողների շրջանում հատկապես, որպեսզի փորձենք կրճատել իրենց էներգետիկ ծախսերը, որ նաև վառելափայտից անցնեն այլ ավելի կայուն էներգիայի։ «Սեյֆեր» ծրագրի նպատակներից են նաև չորս մարզում նվազեցնել էներգիայի վրա ծախսվող ֆինանսական միջոցները, միաժամանակ կրճատելով վառելափայտի և գոմաղբի սպառումը։ «Կայուն էներգիա, դիմակայուն ընտանիք» կարգախոսով նախաձեռնության երկրորդ բաղադրիչով նաև ֆինանսական աջակցություն կտրամադրվի թիրախային խմբերին։ Հասնել 300 խոցելի և կին գլխավոր ունեցող տնային տնտեսություններին, ընտրել որպես շահառու իրենց և իրականացնել էներգաարդյունավետության չորս միջոցառումներից գոնե մեկը։ Դրանք են տների ջերմամեկուսացում, արևային ֆոտովոլտային համակարգերի տեղադրում, արևային ջրատաքացուցիչների տեղադրում և էներգաարդյունավետ վառարանների տրամադրում։ Այստեղ ունենք փոքր համաֆինանսավորման բաղադրիչ, որը տնային տնտեսության կողմից պետք է իրականացվի։ «Դսիկ Հայաստանի» այս նախաձեռնությունն իրականացվում է Եվրամիության և Գերմանիայի կառավարության համաֆինանսավորմամբ և Գերմանական միջազգային համագործակցության ընկերության «Կայուն էներգիա հանուն Հայաստանում կլիմայակայուն համայնքային զարգացման» ծրագրով, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության հետ գործակցությամբ։ Այս նախաձեռնությամբ մենք ցանկանում ենք Հայաստանում նվազեցնել անտառհատման դեպքերն ու բնապահպանական ռիսկերը։ Դրա համար կարևոր է նախ փոխել բնակչության մտածողությունը, ցույց տալ, որ եթե այսօր ներդրում է արվում իրենց տանը, կանաչ էներգիայի անցնելով կամ ջերմամեկուսացում ապահովելով, ապա առնվազն 20 տարի կարող են խնայել ընտանեկան բյուջեն, միաժամանակ ապրելով ավելի կանաչ ու առողջ միջավայրում։ «Սեյֆեր» նախաձեռնությունը ռազմավարական քայլ է Հայաստանի համար դեպի էներգաարդյունավետ և կլիմայական փոփոխություններին դիմակայող էներգետիկ լուծումների անցման ճանապարհին։ Ծաղկանուշ Միրզոյան, Էդգար Դավթյան, Լուրեր։